Ճրագալույցի օրը, որ Սուրբ Հարության նախատոնակն է Սուրբ Գայանե վանքում պատարակ մատուցվեց ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ, ավագ շաբաթն ավարտված է վիշտն ու սուքը փոխարինված ցնծությամբ ու բերկրությամբ։ Քրիստոս արդեն հարություն է առել, կյանքը հաղթել է մահին։ Քրիստոսի թափուր գերեզմանի առջև փրկչի հաղթական ու սքանչելի հարության ավետիսը հրեշտակն է տվել։ Հիսուս երրորդ օրը հարություն է առնում, ինչպես որ ինքն էր մարգարեացել իր մասին։ Սուրբ Հարության տոնը իրականում հանդիսանում է եկեղեցու հիմքը, և Հարության տոնը մեր կյանքում թվում է, թե հաճախ բան չի փոխում, որովհետև ամեն տարի կրկնվող ինչ-որ մի իրադարձություն է, հաճախ այդ կրկնվող նույնությունից մենք երբեմն ձանձրանալ կարող ենք եւ այլն, բայց քրիստոնեական եկեղեցական իմաստով Հարության տոնը երբեք կրկնություն չի, որպես այդպիսին, այլ Հարության տոնը մշտական աստվածային ներկա է, որի մենք բոլորս ամեն անգամ հնարավորություն ենք ունենում մասնակից դառնալու, եւ աստվածային Հարության այդ ներկային մասնակից դառնալով մենք եւս հնարավորություն ենք ստանում եւս մի անգամ վերապրելու Հարությունը մեր անձնական կյանքում։ Երկու հազար տարի փոխանցվող ավետիսի խորհուրդն է մարդկության համար, այլևս մահ չկա։ Ճրագալույցի պատարագիչ Արշակ եպիսկոպոս Խաչատրյանն անդրադարձավ ավագ շաբաթվա յուրահատուկ օրերին, մեր խոհերին ու մտածումներին, նաև տիրոջ փրկչագործական առաքելության նպատակին։ Միասին վերապրեցինք դառը փորձությունները, որ կրեց մարդ դարձած Աստծո որդին հենց մարդու ձեռքով։ Մեր աչքերի առջև պատկերվեցին Քրիստոսի հանդեպ հետապնդումն ու հալածանքը, մատնությունը, չարչարանքները, խարդախ ու անարդար կեղծ դատավարությունը, խաչելությունն ու մահը, նշեց սրբազան հայրը, քարոզում ընդգծելով։ Ջնջվեցին կյանքի սահմանները և մարդկային կյանքը նպատակ ստացավ։ Մի կողմից մենք տեսնում ենք մարդուն Քրիստոսից առաջ, առանց նրա հավատքի, առանց հարության նկատմամբ հավատքի գիտակցության, իսկ մյուս կողմից մարդուն, նույն այդ մարդուն Քրիստոսի հարությունից հետո նրա հարությամբ լուսավորված։ Մենք տեսնում ենք մարդուն, որ կորցրել է հույսը առանց հարության, կորցրել կյանքի նպատակը, խարխապում է անորոշությունների մեջ, երերում, ափեապ զարկվում և հառաչում։ Ինչու այսչափ կարճ և դառն է մեր կյանքը, ինչ անճար ենք մենք բավան դիմաց, ինչու չկա ու չկա այն մեկը, որ մահվանից վերադարձած լինի։ Մյուս կողմից մեր առջև հարությամբ լուսավորված մարդն է, որ ապրել է ու ապրում է Քրիստոսի հարության ճշմարտությունը, որոշ է այս մարդու նպատակը, անընդգծելի է նրա ոգին, բազմաթիվ անկումներից հետո նա գիտի վեր կենալ, փորձությունները նրա համար փորձանքներ չեն, այլ հնարավորություններ։ Մեր հայրերը ավանդել են մեզ. Սուրբ Հարությունն է քրիստոնեության կարևորագույն տոնախմբությունը, այն տիրոջ շնորհն ու ողորմությունն է, պատգամը կյանքի դժվարությունների առջև չընկրկելու համար, փրկչի հարությամբ նորոգվեց և իմաստավորվեց հոգևոր կյանքը։ Պետք է տոնախմբենք Քրիստոսի հարությունը, ճրագալույցի բարի ավետիսով, որ Քրիստոս հարյավի մեռելուց յուրաքանչյուրի սիրտը պետք է լցվի հույսով։ Այսօր Սուրբ Գայանե եկեղեցում հոգևորականները և աշխարհիկ հոց բազմությունը եկել է, ինչպես որ յուղաբեր կանայք էին գնացել Քրիստոսի գերեզմանի մոտ օծելու, մենք էլ եկել ենք նախընթաց Քրիստոսի հարությանը, այդ ավետիսով լցվելու, ավետիսից բխող շնորներով լցվելու և ամրանալու, որպեսզի մենք նաև 21-րդ դարում լինենք վկաները Քրիստոսի, և այդ վկայությունը բերելով երբեք չի երկնչեք։ Ճրագալույցի պատարագին ավետիսով ավարտվում է մեծ պահքը, հավատացյալները եկեղեցիներում խոստովանվեցին, ապաշխարեցին և թողություն ստացան։ Պատարագի ավարտին հայոց հայրապետի շուրթերից հնչեց ավետիսը, որ առնելով փոխանցեցին հավատացյալները ծանոթին, մտերմին, հարազատ բարեկամին, նույնիսկ անծանոթին։
Վեհապար հայրապետը օրհնեց և պահպանի ճաղոտքով արձակեց հավաքվածներին։ Ավանդույթի համաձայն տաճարներից մարդիկ դուրս եկան Սուրբ Սեղանի կանթեղից վառված մոմերով, իրենց ընտանիքներին տիրոջ լույսն ու հարության լուրը փոխանցելու։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։